Quindi crânion. Teram usinne yekel uzmer shtap tes tesnel. Lav. Duk sharnakek knarkum yes aveli ush kmotanam. Narek inch haravel. Shut zangi. Zangi. Um zangem. Zangi etni artasamenen kodov hamarna zangi. Արեգին առավանգել են։ Շուտ։ Բարձախոս միացրու։ Ով է քո ինչա ձեզ պետք։ Եթե մտածում եք, որ կարող եք ինձ ինչ-որ բան ստիպել։ Վստահ եմ, որ կարող եմ։ Հակառակ դեպքում ամբողջ համացանցը կտեսնի, թե ես ձեր որդուն ոնց եմ կտոր-կտոր անում։ Պայմանը շատ պարզ է։ Դու տալիս ես գիտնականին, մենք քո տղային։ Ունես 24 ժամ։ Ես հասկանում եմ։ Ըստ ընթացակարգի պետք է հայտնեք ձեր վերադասին, այնուհետև հատուկ ծառայությունները պետք է որոնումներ սկսեն Արեգի, բայց խորհուրդ չէի տա։ Իզուր ժամանակ կկորցնեք։ Վարուժանի հսկողությամբ այլ գերատեսչություն է զբաղվում, որը ինձ ենթակա չի։ Դու միջոց կգտնես շրջանցելու, վստահ եմ։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,